Արգելի ներկաներ, մեծարգո կապանցիներ, այսօր այստեղ է ազգային ժողովրդավարական բևեռը իր մի խումբ ներկայացուցիչներով, ինչպես մեր գործընկերներով, ձեր համակարգացիներով, մենք եկել ենք ձեզ ասելու, որ կա իսկական նվիրյալ ընդդիմություն, որը ունի իր ուրույն ճանապարհը, հարցերի լուծման հստակ ձևը և արմատապես տարբերվում է այն բոլոր կեղծ առաջարկներից, խոստումներից, որ դուք լսում եք։ Մի համատացեք այն կուսակցություններին, որոնք ասում են, մենք կանենք նույնը, կկրկնենք այս 30 տարվա քաղաքականությունը, բայց դուք կունենաք ավելի լավ ելք, չի լինում այդպիսի բան։ Եթե կրկնում ես նույն քայլերը, ապա կունենաս նույն վիճակը։ Վստահեք նոր ուժերին, վստահեք համար 25-ին ազգային ժողովրդավարական բևեռին, և դուք կտեսնեք, որ ձեր կյանքը կդառնա շատ ավելի ապահով ու շատ ավելի բարեկեցիկ։ Մենք դա ասում ենք, որովհետև ունենք դրա համար փորձ, գիտելիք, ունենք անցած ճանապարհ։ Երբ որ մարդիկ ձեզ խոստումներ են տալիս, տեսեք ով է այդ խոստում տվողը։ Եթե մի պատվավոր չակերտների մեջ այս բառը թալանչի է, նա գալու է իշխանության և շարունակելու է իր թալանը։ Ներկայացուցիչների, որոնք խաբել են մի քանի տասնյակ, ոչ անցյալ, ոչ ներկա, ազգային ապագա, ոչ անցյալ, ոչ ներկա, ազգային ապագա։ Շնորհակալ ենք։ Սյունիքում դրամատրությունները բոլորի համար բարձ են, այստեղ գործող ապիկարը, մոլակարը մերժված է, դա բոլորիս համար հստակ է և դրամապանական։ Սակայն մեր համար դրամապանական չէ, որ այսօր փորձում են որպես այլընտրանք այդ մոլակարի, այդ հիվանդի, փորձեն թեքվեն դեպի նախկինները, դեպի նախկին ոճրագործները, սա անդրամապանական է։ Մենք նաև այս միտքը հայտնելու համար ենք եկել այստեղ և հնարավորինս բացատրել, որ հնարավոր չէ նախկին ոճրագործներին փոխարինել ներկա ապիկարներով, ներկա մոլակարներով, այլընտրանք կա, այլընտրանքը մենք ենք, հասկանում ենք, որ մենք դագավին պետք եղած ձևով ծծված չենք, ժողովրդի մեծ մասը չի տեսնում մեզ, սակայն մենք մեր համախոհներին խնդրում ենք այս մի շաբթվա ընթացքում լինենք շատ ակտիվ և ժողովրդին դերակացնենք, որ այլընտրանք կա։ Ուրեմն
Bashpanvats Syniki hamar 25 hamar Bashpanvats Syniki hamar 25 hamar Anarik Syniki hamar 25 hamar Mer zovats nahadakneri zovutuna imastavorelu hamar azgayin 25 hamar Azgayin pedutyun stegzelu hamar Miayn 25 hamar